Legendarni Crystal Line, Amov Djur, Patmakan Akhpyurits. Ես այս պայն նման տեղեկություն չունեմ։ Քննարկվում է, բայց երեկ Գնել Սանոսյանը այստեղ հայտարարեց, որ կա քննարկում Փաշինյան-Ալիև հանդիպման հետ կապված։ Մշտապես կան որոշակի ֆորմատներ, որտեղ քննարկվում են մասնավորապես սահմանների հետ կապված հարցեր, քննարկում են ուրեմն ճանապարհների և ենթակառուցվածքների ապահովջապակման հետ կապված հարցեր, և այնտեղ նման հարցեր էլ կարող են քննարկվել, բայց այս պահին որևէ բան չկա։ Պարոն Հարությունյան, Զանգեզուր մայնինգը դատի է տվել կառավարությանը, ինչ փուլում է նախ այդ գործը, և հնարավոր է, որ գործարքը նվիրատության կառավարությանը բաժնետոմսերի անբավարար ճանաչվի։ Ես կարծում եմ, որ իրավական առումով այնտեղ որևէ խնդիր չկա, դիմել են դատարան, դատարանը կորոշի, թե արդյոք այդտեղ իրավական հիմքեր եղել են, թե ոչ։ Իսկ ճիշտ է, որ Տիգրան Ավինյանը նշանակվելու է կոմբինատի տնօրեն։ Երբ որ լուծումները կլինեն, դուք կիմանաք անմիջապես դրա մասին։ Այդ հարցը։ Այո, քննարկում են։ Իսկ ինչու Տիգրան Ավինյանը։ Որովհետև նա քաղաքական թիմի անդամ է, և պետք է լավագույնս լինեն այնպիսի մարդիկ, որոնք լավագույնս Հայաստանի շահերը կներկայացնեն տվյալ կազմակերպությունում։ Սա քաղաքական միջնշում է։ Նա ոչ այսպես հրաժեշտի հա, որ չի մասնակցել ընտրությունների, եւ այլն։ Տիգրան Ավինյանը քննարկում էր, որ ըստ նրա քաղաքականությունը եւ ձեռնարկատիրությունը պետք է տարանջատվեն, մոտավորապես այդպես էր իր տեքստի բովանդակությունը։ Ի վերջո պատճառովն էր արդյոք Խաչատուր Սուքյասյանի եւ Գեն Արսենյանի մասին էր խոսքերը, եւ դուք ինչպես ինչ կարծիք ունեք, որ ձեր թիմում նման գործարաններ ներգրավեցին։ Գիտեք, տարբեր փուլերում տարբեր քննարկումներ եղել են, եւ յուրաքանչյուրը կարող է ունենալ իր կարծիքը։ Տիգրան Ավինյանը շարունակում է մնալ քաղաքական թիմի անդամ, Տիգրան Ավինյանը շարունակում է վարչության անդամ մնալ։ Դուք տեսել եք, որ քաղաքական գործընթացներում վերջին Ավինյանը ներգրաված եղել, այնպես որ չեմ խորտ կտայ, այսպես մութ էջեր չփնտրել այդ հայտարարությունների մեջ կամ տողատակեր, ինչ որ կա, հայտարարվել է, քննարկվել է, և կարծում եմ ընտրությունների էջը հունիսի 20-ին փակվել է։ Պարոն Հարությունյան, Հայաստանի վարչապետի աշխատակազմում տեղեկություններ կան, թե դեմարկացիան և դելիմիտացիան ոչ թվականի քարտեզներով է լինելու, և արդյոք մենք այդ քարտեզների օրինակ ունենք Երևանում։ Դրանք միջգերատեսչական կարծիքներն են քննարկում, աշխատակազմը առանձին քննարկումներ չի անում։ Ձևավորված է այդ հանձնաժողովը միջգերատեսչական։ Դրանք տարբեր ֆորմատներով քննարկվում են, այո։ Նկատի ունեմ դեմարկացիայի և դելիմիտացիայի հարցով, ոչ ճանապարհների ապահովչապակման։ Դեմարկացիայի, դելիմիտացիայի հարցերը տարբեր մակարդակներով քննարկվում են։ Պարոն Հարությունյան, պետական պաշտոնյաների աշխատասենյակներում Նիկոլ Փաշինյանի լուսանկարն է հայտնվել, երևույթ, որը հեղափոխական թիմը մերժեց, դուք պատուհաններից դուրս էիք շպրտում Սերժ Սարգսյանի նման օրինակ լուսանկարները, հիմա ինչ է փոխվել երկրում, որ երկրի ղեկավարի լուսանկարները հայտնվել են աշխատասենյակներում, և արդյոք նայում եք որոշումներ կայացնելուց Նիկոլ Փաշինյանին, և ինչպես Նիկոլ Փաշինյանն էր ասում, Սերժ Սարգսյանի լուսանկարի հետ կապված հնշեվ սա ունենք, թե չէ, դուք էլ եք նույն օրինակով առաջ։ Գնական երկրորդ հատվածին չեմ պատասխանի, առաջի հատվածին կպատասխանեմ այն, որ ի տարբերություն Սերժ Սարգսյանի, Նիկոլ Փաշինյանը ընտրված առաջնորդ է։ Պարոն Հարությունյան, պետական գնումների հետ մենախոսություն ենք ասում, այլ հարցեր չկան։ Պարոն Հարությունյան, Նիկոլ Փաշինյանը նախորդ հարց պատասխանի ժամանակ խորհրդարանում ըստեղության հայտարարեց, որ նախորդ տարի նոյեմբերի 9-ից հետո զորքերին և կամավորական խմբերին ետքաշման հրամանը ինքն է տվել, իր հրամանի հիման վրա պաշտպանության նախարարը առաջնորդվել է, դրանից հետո արդեն ընդդիմադիրները խոսում էին, որ սա հանցագործության մասին հաղորդում է, գլխավոր դատախազը պետք է անդրադառնա, որովհետև վարչապետը իրավունք չուներ նման հրաման բանավոր հրամանի հիման վրա զորքերը ետ քաշվեին, հատկապես որ նոյեմբեր 9-ի հայտարարության մեջ գիտենք, որ ամրագրված էր, որ պետք է մնան զորքերը այնտեղ, որտեղ որ այդ պահին կան։ Ինչպես կմեկնաբանեք սա։ Կմեկնաբանեմ այնպես, ինչպես վարչապետն է մեկնաբանել, ավելացնելու բան չունեմ։ Իսկ հանցագործությունների մասին հայտարարողները կարող են համապատասխանացաններ դիմել և ստանալ իրենց պատասխանները, այդ թվում նաև դուք։
Հարցունյան, անկախության տոնակատարության ֆինանսավորողի անունը այդպես էլ հանրությունը չիմացավ, ժողովուրդը, որին դուք համարում էիք բարձրագույն իշխանություն, տեղեկություն չունի գումարը տվողի մասին, հիմա ընձեռվել է հնարավորություն ձեզ ուղիղ եթերում ասել, թե ով է այդ հովանավորյալը։ Ժողովուրդը մեծագույն հաճույք ստացավ այն միջոցառումից, որը տեղի ունեցավ, և կարծում եմ, այսքանով կարող է։ Իսկ գումարը ով է տվել, իմ հարցը գումարը տվողի։ Գումարների պահովել ձեզ պատասխանել են։ Դա մասնավոր միջոցներ են եղել և Հայաստանի Հանրապետության բյուջեից 0 դրամ է ծախսվել։ Կներեք, սրա հետ կապված, երբ որ մենք նշում ենք մասնավորի չենք բացահայտում, ով է փորձագետները այստեղ կոռուպցիոն ռիսկ են տեսնում, ասում են արդյոք դա հնարավոր չէ, ինչ-որ մի գործարար է, որի համար հետո կառավարությունը ինչ-որ շահեկան որոշումներ կամ օրենքներ կընդունի, լավ չէ լինի հիմա։ Domino Production-ը ձեզ պատասխանել է, լրագրողներին այդ հարցը, անուններ չի տվել, որովհետև նա է հիմնականում ներգրավել այդ միջոցները և նա է որոշում, թե հրապարակել դրանք, թե չէ։ Մենք մասնավոր միջոցներ չենք ներգրավել։ Պան Հարությունյան, ասացիք քննարկման ընթացքում Վարդանյանի հայտարարությանի պատասխան, ասացիք, որ եթե անուններ չհնչեցնի, համապատասխան իրավական ընթաց կտվի, մասնավորապես ինչի մասին խոսքը եք։ Ես որոշ ժամանակ կսպասեմ, պարոն Վարդանյանը հայտարարություններ արեց, փորձելով ցույց տալ որոշակի շրջանակների հետ կապերը և փորձելով ցույց տալ, թե ինչ-ինչ կոռուպցիոն միգուցե մեխանիզմներով այս միջոցառումներին գումարներ ներգրավել, եթե այդ մեխանիզմների մասին նա չխոսի, կգնա և համապատասխան տեղում պատասխան կտա։ Այսինքն դատական հայց կներկայացնի։ Չգիտեմ, ինքը ակնարկեց, թող բացահայտի։